սոկա սա։ Երբ որ մենք ասում ենք երկրորդ ծաղկասար կամ կարմիր կիրակի, կանաչ կիրակի եւ այլն, անպայման համացանցի դիրություն եւ նաեւ ժողովրդի մեջ մարդիկ են գտնվում, ովքեր որ ասում են, իսկ որտեղ է գրված դրա մասը։ Մարդիկ, ովքեր հավանաբար ավանդական ջրից նմած են և ծուր մեկնաբանությամբ սխալ են հասկանում, այն ինչ որ եկեղեցին ասում է, թե մենք մեր ավանդությունից, բազան ավանդությունից է, որ դրա մասին գիտենք։ Ինչու եմ ասում ծուր մեկնաբանությամբ, որովհետև ավանդավորները սովորաբար ասում, դե ձեր ավանդությունը նկատում են Հիսուս, որ ասում է հարիսեցիներին, իբր դե դա նեղ մեջ բերելով ասում է, որ դուք ավանդությունը կրնել եք, բայց միրգը մի կողմ են թողել։ Բայց իրականում մենք երբ որ ասում ենք սրբազան ավանդություն, նկատի չունենք հարիսեցիների նման այն ինչ որ իրենք վերցրել էին և մեկնաբանում էին Հիսուս գիրքը իրենց ուրբաթի ձևով։ Մենք երբ որ ասում ենք սրբազան ավանդություն, նկատի ունենք մի բան։ Առաջինը, որ Աստված ինքը չի սահմանափակված միայն Սուրբ Գրքի մեջ, Աստված Կենդանի Աստված է և գործում է ժամանակի մեջ և նաև հիմա։ Ծնում է, չէ՞, մարգարեներ, առաքյալներ, հոգեբուժականներ, ավանդացյալներ, քրիստոնյաներ, Աստված ինքը երբ որ ուզենում է, ինչ որ մենք միջոցով դարձյալ կարող է խոսել։ Այնպես որ Սուրբ Գրքում ամեն ինչ ասեց եւ այն չի խոսում ընդհանրապես։ Աստված մեռած Աստված չէ։ Այո, Աստվածաշունչ իր կատարյալ խոսքն է եւ վերաբերում է մեր մտքությանը։ Այնտեղ մարդու մտքության պատմությունը կա եւ մեր մտքությունը կա։ Թե ինչպես մենք կարող ենք մրգվել, Սուրբ Գիրքն է, որ մեզ դա սովորեցնում է։ Բայց բաներ կան, որ եկեղեցու կյանքի մեջ, որ մեր փրկության ուղղակի ունեն, մեր փրկության հետ կապ չունեն, բայց օգնում են, որպեսզի մենք աջ և ձախ չխորտվեն, ուղղաբար հավատ ունենան։ Տասը բազան ավանդություն է։ Ես մի քանի անգամ նախորդում ասել եմ, օրինակի համար, ինչ կապ ունի Հիսուսի եղբայրները և քույրերը, ովքեր էին մեր մրցության հետ։ Սրա մասին չկասում, ասում Հիսուսի քույրերը և եղբայրները եկան Հիսուսի մոտ, չկարողացան մոտենալ, մարդու ուղարկեցին։ Բայց դա մեր մրցության հետ կապ չունի։ Դրա համար սրբազան ավանդությունը բացատրում է, արդյոք լրացնում է, բացատրում է, թե ովքեր էին Հիսուսի եղբայրները և քույրերը, ուրեմն Մոսես օրենացի ճար ունի, ուրեմն Աստվածաբոր վերաբերյալը ասում է, թե ովքեր էին։ Այ Հոսեփի, ուրեմն, որ այրացել էր այդ Մարիամի մոտ առավ, գիտենք ավանդությունից, որ այդպես է, ուրեմն զավակներ էին, ճարն եղբայր Հակոբոս իր վայրը։ Ուրեմն, սա մեր կրկության հետ կապ չունի, բայց որպեսի մենք չընկնենք սառուցով, օրինակ, թե ովքեր էին Հիսուսի եղբայրները և քույրերը, սրբազան ավանդության մեջ դրված է։ Եվ մենք ասում ենք, որ մեր հավատքը, ուղղաբար հավատքը թռչունի է նման, որ երկու թևեր ուտի։ Մեկը Սուրբ Գիրքն է, և մյուսը սրբազան ավանդությունը, որ մեզ երկինք է բարձրացնում։ Չլինի մի թևը, տկար կլինի մեր հավատքից, կիսատ կլինի մեր հավատքից։ Ուրեմն սա այն ավանդությունը չի, ինչ որ Հիսուս մեղավորում է Փարիսեցիներին ասելով, որ դուք ավանդությունը պահելով Աստծո խոսքը զանգեք, որտեղ իրենք բացատրում են Աստծո օրենքը իրենց ուզած ձևով, սա դրի ուրիշ բան է։ Ուրեմն թողականավորները մեզ ավանդությունը ունենալու համար չէ մեղադրեն։ Հիմա արդյոք կապ չունի մեր մտության հետ, օրինակի համար այսօրվա տոնը, որ մենք տոնում ենք, բայց կա այս տոնը, որ կոչվում է երկրորդ ծաղկասար։
իսկ ժողովրդական դեսի մեջ նաև ոչվում է արմավենյան ստոր։ Ինչու արմավենյան ստոր։ Ուրեմն գիտենք, որ մեծ պատի 7-րդ ուրեմն գիրագյուղը դա ցարկազարդի տոնն է։ Երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս հաղթականուն է Երուսաղեմ ուղղորդեց, եւ մարդի, որ իրեն դիմավորում էին, Օսանաներ գոչելով, արմավենու ծիծեռու ճյուղերը, որ Հիսուսի ոտքերի առաջ գցում էին, տարածում էին։ Հիմա 7-րդ շաբաթ հետո հարությունից, այս շաբաթը, ինչպես որ մեծ պարքի 7-րդ շաբաթն էր, ծաղկազարդ, ծաղկազարդ ենք տոնում, երկրորդ ծաղկազարդ ենք տոնում, մենք այդպես ենք մեր կոչում, ինչու՞, որտեղ համբարձման դեպքից հետո Հիսուս, գիտեք, որ երկինք էր բարձրանում, և մեզ ասել է, որ ձեզ որ չեմ թողնի, ես Սուրբ Օջին կուարգեմ, և գիտեք, որ 10 օրեր պիտի հասնես այդ դեպքից, երբ որ Սուրբ Օջու էջքը պիտի լիներ վերնական մեջ, առաքյալների վրա, և առաքյալները վրաները պիտի կապեն դրանից հետո ամբողջ աշխարհում Երուսաղեմից սկսած Հիսուսի վրաները պիտի կապեն։ Ուրեմն, սրբազան ավանդությունը, որ Գրիգոր Սուրբ Գրիգոր Լուսաբանիչն է մեզ փոխանցել, և սրա մասին նաև մեր այսօրվա շարականի մեջ է պատմվում, ասում է, որ երբ որ խորվիրավի դուպի մեջ Սուրբ Գրիգորը 13 տարի է չարչարանքների մեջ էր, այդ մի օր համբարձման տոնից 3 օր հետո, 4-րդ օրվա վրա բացատրություն է եղավ, Աստված մենակ չէր թողել իրեն, ասենք, որ եւ հրեշտակ էր ուղարկում, որ զորացնում էր իրեն դժվար վիճակի մեջ։ Եվ ասում է, մի օր ամեն օր գալիս էր այդ հրեշտակը։ Հրեշտակը չեկավ, համբարձման 3-րդ օրն էր, 3-րդ օրվա 3 օրն էր, հրեշտակը չեկավ։ Եվ լուսամուրիչը հարց ունեցավ, թե ինչու հրեշտակը չեկավ։ Հաջորդ օրը, երբ որ հրեշտակը դարձյալ եկավ իրեն զորացնելու Աստծո հրամանով, հայտի դարձավ, որ հրեշտակի ինչ է տեղ ունեցել, այլ այս հրեշտակի ասածից է, որ մենք գիտենք այսօրվա մասին։ Ուրեմն ասում եմ, որ համբարձման օրվանից հետո Տերը, երբ որ ասում էր մթնոլորտով, ասում էր հրեշտակների 10-րդ նաև, գիտենք, որ 9-10 հրեշտակներ կան։ Սուրբ Գրիգոր Տաթևացին էլ ասում է, որ Հիսուսի աշխարհ գալու մեն ինչ որ տեղ ունեցավ է 33 տարիների ընթացքում, իբոքր ավել, մասին միայն ներքևի 10 հրեշտակներ է գիտեն, են վերևի 10 հրեշտակները չգիտեն, աթոռները, քերուբները, սերուբները, պետությունները, իշխանությունները, զորությունները, են ներքևի 10 հրեշտակները գիտեն, որոնք սպասավորում էին մեր Տեր Հիսուս Քրիստոսին իր կյանքի ընթացքում, երկրավոր կյանքի ընթացքում։ Եվ ասում է, երբ որ համբարձումը տեղի ունեցավ, և այդ բանը մենք ներկայացնում ենք նաև ամեն անգամ Սուրբ Պատարագի ընթացքում, երբ որ հրեշտակը վերաբերում է ամենը, չէ՞, ուրեմն գալիս է Սեղանին է բանը, սկի է, Տիրոջ մարմնով եւ այլն։ Ասում է, երբ որ բարձրանում էր, ամեն օր ասում է, մի հրեշտակների 10-ը մնաց։ Ինչու՞, որովհետև նախ հրեշտակները հառավորում էին իրեն, երբ որ տեսնում էին զարմացած իհարկե, որովհետև Հիսուս մարմնով գնաց երկինք, եւ ուրեմն արյունոտված այդ շորերը տեսնում էին եւ զարմանում էին, որ մարմինը տեսնում էին եւ զարմանում էին։ Եվ հարց է ընչում, թե այս ով է,
որ գանիս է Երևանից եւ Մարիոն ծորերուն եւ սրա մասին գիտենք որ Դավիթ ծաղկոսերուն մարգարեություն ուներ եւ 23-րդ ծաղկոսի մեջ ասում է չէ եւ այնտեղից ռեշտանների մյուս ուղը նախորդում բացվել հա վեր քաշեցեք իշխանները ձեր դռները վեր հո բացվեն ամենական դռները եւ փակի արքան թողնես համբարձեք իշխան ինչու որ ասում եք վերաբերվում ժամանակ եւ զարմանում եմ այդ ռեշտանները որովհետեւ իրենք աստծուն չեն կարող տեսնել աստծուն երբեք իր աստվածային արքան չի տեսնել թանկական իրենք Երեսները ակում էին եւ սուրսուրսուրտ էին դրան երկում, որ դի է երկիրը քո բախ գիտեք։ Վեստերյան երոմները, բազմաչակ երոմները եւ վեստերյան սերոմները։ Ուրեմն զարմանում էին եւ ընդդեղից հնչում էր այն, որ այս բախի արքան մարմնով իրեն կարողացան տեսնել աստծո որդուն եւ սա հրաշք էր իրենց համար։ Ինչ որ մենք հրաշք չենք անում, իրեշտանների համար հրաշք ենք։ Եվ դրա համար փակ էին տալիս Աստծուն։ Եվ ասում է այս հրեշտակը, որ 4-րդ օրը, ինքը 4-րդ դասի հրեշտակ է։ Եվ 4-րդ օրը, երբ որ Աստծո որդին ուրեմն իրենց դասում էր, եւ իրենց պատմում էր այն մասին, որ ինչպես եղավ մարդու մեջ բնությունը, ինքը չէր եկել որտեղ գնացել էր Աստծո որդու փառաբանելու իր դասագիտ հրեշտակների հետ։ Եվ ուրեմն դրա համար լուսավորչի չէր այցելել։ Եվ որովհետև 7 կորել Սուրբ Հոգու Գալստյանը մեկ շաբաթ ճիշտ ինչպես որ Քրիստոսի հանդիպանը 7 օրեր մնում որ որ Աստծո ուրեմն աջ կողմում պիտի բազմի ուրեմն այս դիմավորելու աստծուն փառավորելու ինչպես որ մարդիկ էին դիմավորում ցանկազարդին տոնը կոչվեց ցանկազարդ դարձած երկրորդ ցանկազարդ ուրեմն երբ որ մեր հավատքի հայր Գրիգոր Լուսավորիչը խորհրդավորից հանվեց նրա մասին մանրամասը գրեց եւ ավանդեց մեզ եւ դրա համար է որ մենք Մյուս եկեղեցիները չունեն, որտեղ լուսավորչից են տրվել, այլ առաքելական Սուրբ եկեղեցիներ ունի այս տոնը, երկրորդ ծաղկազարդը։ Ուրեմն հրեշտակների համար այսօր մեր ծնծություն եղավ, նամանավան, որ ոչ միայն որ իրենք տեսնում էին այսօր օրվա մարմնով, այլ նաև որտեղ իրենք իմացան, որ մարդկությունը տեսակ այն ամոթը որ իրենք ունեն սատանայի ես դասակի սատանայի որ սատանան հրեշտակը չէ ուրեմն աճալով սատանան մարդու անկման դարձ ասում են հրեշտակների կնդերը ամոթ է ու ամոթ է եւ ասում են իրենք շատ ուրախացան որ այդ աստված սրբեց այդ դարձես ամոթը իրենց վրա այդ հրեշտակների վրա որտեղ կնդրվեց մարդը որտեղ Աստված Աստծո որդին իր արյան գնեց եւ իրենք սրա համարել են ուրախ։ Հիսուս է ասում է, չէ՞, մի մեղավորի համար որ արդի է գալիս բերվում է, ուրեմն երկու դեպքերն ինչ են անում։ Մեծ ուրախություն են անում։ Ուրեմն իրենք սրա համարել են ուրախ։ Այս օրը սիրելիներ ոչ միայն իրենց համար է, հեշտակների համար է, ուրախալի եւ մեկ էլ պիտի ոնենք եւ ուրախանանք իրենց հետ։ Այն նաեւ ինքը ուսադրում է մեզ համար։ Ինչու է ուսադրում, որովհետեւ հիշում եք ապ մեր ձեզ ոչ չեմ թողնի, այսօր էլ ասեցի։ Ուրեմն Աստված համբարձ Աստծո որդին համբարձվեց եւ բայց մեզ մենակ չթողնի։ Եվ որևէ մեկին որ ճշմարիտ հավատ ունի, ինչպես որ լուսավորիչը որ միրապի մեջ ինքը երբեք ուսահատ չի անում եւ երբեք իրեն չի տալ։ Ինքը միշտ օգնական է մեզ։ Եվ այս պատմությունից ուսանողի հետ կապված մենք դրա մասին ևս մեկ անգամ զգում ենք եւ իմանում ենք, հասկանում ենք եւ իմանում ենք։ Մասված ներդրումների մեջ իր ծավալների չի փոխվում։ Այսօր երբ որ մեր հայրենիքը ծնծումների մեջ ես ամեն անգամ չեմ կարողանում չանդարտանալ սրան, երբ
դժվար վիճակի մեջ են գտնվում։ Ասես կարծես Աստված իր աղաճը, իր դեմքը փակել է մեզանից եւ իր աղաճը ուրեմն փակել է մեզանից եւ իր դեմքը դիմում է փակել, որտեղ անցած փորձներ ունենք, վարություններ ունենք։ Ուրեմն պիտի իմանանք, որ երբեք Աստված մեզ չի լքում։ Տեսեք, լուսավորիչը ասում է, մենք երբեք հուսալ չենք, որտեղ պաշտում են լուրջին, ով կարող է կյանք պարգևել մեզ, երբ որ կամենա։ Որովհետև եթե անգամ մեռնենք, ողջ ենք։ Ինչպես որ Աստծո որդին մեռավ եւ հալություն առավ, մեզ կյանքի օրինակ ցույց տալով իր հալությամբ, այնպես էլ եթե մեռնենք նրա համար, ողջ պիտի լինենք ամենյանը։ Ուրեմն մենք միայն պետք է հավատարիմ լինենք իրեն եւ մեր դեմքը պետք է իրեն ունենք, մեր սիրտը իրեն պիտի ունենք։ Մենք ժողովրդով ճշմարտությունը պիտի ունենք, սուտը պիտի վանենք, պիտի խնդրենք, որ Աստված ճշմարտությունը մեզ ցույց տա։ Այսօր աշխարհը այս հարաբերական աշխարհ է, դա չես հասկանում, ով է ճիշտ, ով է սխալ, ինչն է ճիշտ, ինչն է սխալ։ Աստված ասել կարող է մեզ ցույց տալ Հիսուս Քրիստոսի միջոցով նաև։ Ուրեմն եւս մի քանի օրեր եւ Աստծո որդի պիտի հիշատակեր, թե ինչպես բազմեց օր աչքորում եւ իր հոգին ուղարկեց, որպեսզի մխիթարի մեզ եւ առաջնորդ մեզ մենակ չթողնելով։ Ուրեմն Սուրբ ակնկալենք մենք բոլորս, որ Սուրբ Հոգու բազմաբաշխ պարգևները մեզ կտրվի եւ կմխիթարվենք այս կյանքի կրկություններից եւ ներում ներման շնորհ ստանալով Աստծո կողմից առաջնորդենք դեպի Երկնային Երուսաղեմը հրեշտակների հետ բողոքելու հանության եւ համբարձության մեջ Տեր Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն Աստծո օգնականությունը թողնի մեզ հանության մեջ ամբողջ Աստծո Հիսուս Քրիստոսի աչքը հաղթանել իր շնորհների բաշխումը մեզանից ամեն մեկ։ Ուրախանանք հրեշտակների հետ, որ հաղթ լինի հորը որդուն Հիսուս Քրիստոսին այժմ եւ միշտ համջան սամիտենից ամեն երկում է
Thank you.